Ես Մարիա Ցիցիզյանն եմ։ Մենք այժմ գտնվում ենք Լաթարքիա, Սուրբ Աստվածածին հայոց առաքելական եկեղեցու փագի մեջ։ Մենք այժմ գտնվենք Անջարի մեջ։ Անջարը հայկական գյուղ է, որ գտնվի Լիբանանում։ Եխոբյան Հալեբ, Հալեբեն դա կեսավ, կեսավեն Լաթարքիա։ Արդուգանուխ են, 4 գողմեն ռումպերը անցրևի վես թապվեցավ ժողովուրդին վրա։ Չեմ չապազանցեր, եթե ասեմ մեկ ժամվա մեջ 150-ը ավելի մորթր հրթիրներ թապեցան կեսաբի վրա։ Սեմիշտ տղաս գհարցն է մամա մերդուն ուր է։ Թուրքիո նպատակը բոլոր հայությունը կերի առնելն էր, բոլոր հայությունը, շատ կեշ պիտըլար։ Դու փորձենք ապահովել աստեղի փնագող ժողովուրդին բոլոր գարիքները։ Մա դոգալու ընտացքի մեջ ենք, եպիտի դոգանք, հաստատուն ենք